Խնդրում եմ դուք էլ իմ զբաղեք։ Որտեղ է Արամ Զավենի Սարգսյանի Հանրապետություն կուսակցության ցուցակով ավականի դարձած Հայկ Սահակյանը, որը 3 օր առաջ Նոր-Նորքի թաղապետարանը բռնցքամարտի ռինգ էր սարքել կուսակից թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանի հետ։ Ոտքերին ու ձեռքերին ազատություն էր տվել, հարվածելով բլոգեր ակտիվիստ Արթուր Չախոյանին։ Մինչ օրս նրանք ովքեր ակներև, ուղիղ եթերում, բոլորի աչքի առջև կատարում են գործողություններ, որոնք որևէ ուղղակի քաղաքացու հարիր լինել չեն կարող, առավել ևս պաշտոնատար անձանց, որևէ պատասխանատվության ենթարկված չեն։ Արթուր Չախոյանին ծեծելու քրեական գործով դեռ 4 մարդ է անցնում, մեղադրյալների մեջ Հայկ Սահակյանը չկա։ Քրեական վարույթում նա կհամալրի Նոր-Նորքի թաղապետի ու թաղապետարանի 3 աշխատողների շարքերը։ Եթե նման միջնորդություն անենք, քննիչը պատասխանելու է, որ կատարվում է քննություն, այս պահին հայտնաբերում ենք անձանց, դասական պատասխան տալու։ Միթե իրավապահները այս տեսանյութում չեն տեսել Նոր-Նորքի թաղապետի թիկունքից Արթուր Չախոյանին հարվածող Հայկ Սահակյանին։ Լիներ ցանկացած ընդդիմադիր խմբի կողմից նման գործելա ոչ, արդեն առանց ինչ-որ մի քանիսին առանձնացնելու, բոլորին այդ պահին կձերբակալեին, կհարուցեին քրեական վարույթը, կձերբակալեին, բոլորի նկատմամբ կառաջադրեին հանրային քրեական հետապնդումներ, մեղադրանք էլի կառաջադրեին ու հետո արդեն քննության ընթացքում քիչ-քիչ կփորձեին հասկանալ, թե ով է կոնկրետ գործողություններ կատարել, ով չէ։ Փաստաբանի խոսքով շատ մեղմ հոդվածով է հարուցվել քրեական վարույթը, մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործություն։ Նոր-Նորքի թաղապետը պաշտոնատար անձ է, բայց այս դեպքում խոշտանգման հոդվածով պետք է քրեական վարույթ հարուցվեր, պնդում է Վահե Եփրիկյանը։ Նա զեղում է տեղի ունեցել։ Ավելին, դեպքից 3 օր անց դատաբժշկական փորձաքննություն չի արվել Արթուր Չախոյանին։ Փաստաբանը մտավախություն ունի, որ մինչև բանը հասնի դրան, բլոգեր ակտիվիստի վնասվածքները կարող են ապաքինվել։ Արթուր Չախոյանը շարունակում է բուժում ստանալ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում, ի վիճակի չէ գնալ դատաբժշկական փորձաքննության։ Նման իրավիճակներում ընդհանրապես դատաբժիշկն է գալիս փորձաքննություն իրականացնում։ Արդեն մի քանի օր անցել է դեպքից, բայց դեռևս մենք չունենք պատշաճ իրականացված դատաբժշկական փորձաքննություն, իսկ Արթուր Չախոյանի ստացած մարմնական վնասվածքները կարող են ժամանակի ընթացքում ապաքինվել, կարող է ապաքինվել, կարող են որոշակիորեն վերանալ, այսինքն այն փորձաքննությունը, որը դեպքի օրը, դեպքի հաջորդ օրը կարող էր իրականացվել, այն եզրակացությունը, որը մենք կարող ենք ստանալ, որ դեպքի մեկնարկային ժամ ընթացքում, սկզբնական փուլում, այս օրերին արդեն բնականաբար չեն կարող դա ստանալ։ Հայ ժողովրդին եվրոպական ապագա խոստացող Հանրապետություն կուսակցության հետ կոալիցիա կազմած Երևանի իշխանությունների քաղաքական գնահատականին են սպասում ընդդիմադիր ավականու անդամները։ Մայրաքաղաքում շաբաթօրյակի մասնակցող Տիգրան Ավինյանը հավանաբար ժամանակ չունի, որ մի հարմար առիթով իր որոշումների մասին հայտնի։ Իշխող ուժը, որը բացարձակապես արդեն ապացուցված է ունակ չէ որևէ տեսակի, ոչ միայն կառավարման, ուղղակի տարրական կազմակերպման, ինքն է արդեն որերորդ անգամ տապալում ավականու նիստը եւ այն դեպքում, երբ նա պարտավոր է առնվազն հրավիրելու արտահերտ նիստ, այդ գործողությունը չի կատարում։ Հետևաբար նրանք որևէ պատասխանատվություն չկրելով իրավական, այսինքն տվյալ դեպքում քրեա իրավական դաշտում, որևէ պատասխանատվություն չեն պատրաստվում կրել անգամ քաղաքական դաշտում։ Երևանի ավականու ընդդիմադիր ազգային առաջընթաց խմբակցության անդամը չի հիշում նման մի դեպք, որ թաղապետը կամ քաղաքային իշխանության մեկ այլ ներկայացուցիչ պետական շենքում մարդ ծեծեր։ Քաղաքապետը քաղաքացիներ ակտիվիստին։ Զարմանում է, որ շատ իրավապաշտպաններ աչք են փակում ապրիլի 30-ին Նոր-Նորքի թաղապետարանի վայրագությունների վրա։ Պատկերացնում եմ, որ ուղղակի, գիտեք, 8-10 տարի առաջ այսպիսի իրավիճակ լիներ, ինչ կանեին բոլոր նրանք, ովքեր իրավապաշտպաններ էին, ովքեր որ պայքարում էին անվտանգային խնդիրների համար, ես իսկապես չեմ հավատում, որ այն մարդիկ, ովքեր մեր ժամանակին գործընկեր էին, այսօր բացարձակ լռության մեջ են։ Արամյանը կասկած չունի, մարդկանց ուշադրությունը շեղելու համար իշխանությունն ու նրանց քույր կոալիցիոն կուսակցությունը մեկ այլ բան կհորինեն, որ մոռացության տան բլոգեր ակտիվիստին ծեծելու գործը։ Արդեն սպասելի է նրանցից, որ մի օր կվերցնեն, ուղղակի չգիտեմ, մի բան կխրեն մեր ուղեղը կամ ես արդեն ամեն ինչ պատկերացնում եմ։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։